Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում եղիր իրազեկ հաղորդաշարն է։ Այն իրականացվում է երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագրի շրջանակներում Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ Counterpart International Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ տեղական ինքնակառավարման մարմինների եւ քաղաքացիական հասարակության միջեւ համագործակցություն դրամաշնորային ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը նպատակաուղված է համայնքային որոշումների հրապարակայնության ապահովմանը։ Եղեք իրազեկ։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում եւ ցեզ հետաքրքրող հարցերը թեմայի վերաբերյալ դուք կարող եք հղել 30542 եւ 50542 հեռախոսահամարներով։ Այսօրվա հեռուստաքննարկման թեման է ավագանու որոշումներ, դրանց կատարողականությունը եւ հրապարակայնության ապահովումը։ Հաղորդմանը ներկա են Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ Սեյրան Մարտիրոսյան, Սախարևի անվան իրավապաշտպան կենտրոնի Ֆիրակի տարածաշրջանային կենտրոնի ղեկավար, Գևորգ Պետրոսյան, Սոֆիա հասարակական կազմակերպության նախագահ, ավագանո անդամներ Արամ Բաղրամյան եւ Լևոն Պարսեղյան։ Բարև ձեզ, շնորհակալություն այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Իսկ այժմ ես կառաջարկեի դիտել մեկ տեսանյութ, որում ներկայացված է ծրագրի նպատակները եւ բաղադրիչները, որից հետո կանցնենք քննարկմանը։ Համեցեք։ Երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագիրը իրականացնելու լուրջ նպատակներ ունի։ Առաջին հորիզոնականում դիտարկվում է քաղաքացու իրազեկված լինելու իրավունքի իրացումը ու տեղեկացվածության մակարդակի բարձրացումը։ Ծրագրի իրականացմանը ըստեղեկավարի պետք է հասնել համայնքային խնդիրների ու որոշումների դիմ գործունեության համայնքի թափանցիկ կառավարման հրապարակայնությանը։ Մի շրջանակներում ստեղծվելու է երկխոսության քաղաքացիական դասարան, որի միջոցով էլ նպատակ կա նպաստել դիմ օրենքների կիրառմանը Գյումրիում ավագան ու նիստերի թափանցիկության ապահովմանը մասնակցային որոշումների կայացմանը։ Խնդիր ունենք ավագան ու որոշումների բյուջեի կառավարագրի հրապարակայնության ու նաև խնդիրը այդ որոշումների կատարողականության մասին է։ Ինչքանով են կատարվում այդ որոշումները, ինչքանով են բյուջեի հոդվածները իրականանում։ Ստեղծվելու է կայքեջ, որում ուղի հեռարձակմամբ ներկայացվելու են ավագանու նիստերը, իսկ բլոգում կազմակերպվելու են ֆորումներ, հրապարակային են դարձվելու ավագանու կողմից կայացած որոշումները։ Դրանից բացի ծրագիրը նախատեսում է ավագանու որոշումների, դրանց կատարողականների եւ համայնքային բյուջեների մոնիտորինգի հասկացում ու արդյունքների հարակում։ Այդ որոշումների մշտադիտարկման համար պետք է խմբեր ձևավորվեն, որոնք որ արդեն յուրաքանչյուրը, հա, ոլորտ կամ ավագանու որոշումների վերաբերյալ արդեն ընթացքում դիտարկումներ անցկացնեն։ Հաջորդ հանդիպմանը մենք արդեն պետք է նայենք, թե ինչքանով է, հա, կատարվել այդ որոշումները, ինչ չափով, որտեղ եթերությունները, որտեղ կարելի այլ ընդրանկային լուծումներ առաջարկել հասարակական կազմակերպությունների կողմից։ Կազմակերպվելու են հանրային լսումներ, կլոր սեղան քննարկումներ, հեռուստաքննարկումներ են լինելու նաև։ Այս ամենը իրականացնելու է Գյումրու քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից ընտրված 15-ից 19 անդամից կազմված հանրային խորհուրդը, որը պետք է ձևավորվի ամենաուշի երկու շաբաթում։ Հանրային խորհրդի կազմում կարող են ընդգրկվել քաղաքացիական հասարակության, հասարակական, պետական ու մասնավոր կառույցների ԶԼՄ-ների ներկայացուցիչները, յուրաքանչյուր կազմակերպություն խորհրդի կազմում ունենալու է իր մշտական ներկայացուցիչը։ Դիտեցինք տեսանյութը, ինչքանով է նմանատիպ ծրագրերը նպաստում համայնքային կառավարման հրապարակայնության ապահովմանը։ Ուրեմն մեկ առաջարկություն կուզենայի անել ծրագրի աշխատակազմին։ Ուրեմն ծրագրով նախատեսված է ստեղծել հանրային խորհուրդ, կարծում եմ ծրագրի նպատակներին կանել համահունչ չէ, թե եւ լավ կլիներ, եթե ստեղծեիք համայնքային մոնիտորինգային խումբ կամ խորհուրդ խորհրդի կարգով, եւ ասեմ, որ նմանատիպ ծրագրերը իսկապես պետք են ու մեշտապես պետք է այս տիպի ծրագրերը լինեն շարունակական ամեն փուլում։ Իհարկե ցանկալի է, որ նմանատիպ ծրագրերի արդյունքները նույնպես լինեն իրազեկումից բացի նաեւ ավելի գործնական քայլեր, ավելի լուրջ առաջարկություններ ու
բերեն իրենց հերթին բարեփոխումներ։ Ու կառաջարկեի նաև անպայման, քանի որ թիմի հետ ողջ գործունեությունը, մենք ունենք շատ լավ հաջողված փորձ, քաղաքը մերն է նախաձեռնության փորձը, անպայման համագործակցել ես ծրագրի շրջանակներում, քաղաքը մերն է նախաձեռնության հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արտիրոսյան։ Հասարակական մասնակցությունը եւ հասարակական վերահսկողությունը ցանկացած ժողովրդավարական երկրի կարևորագույն բաղադրիչներից են, այդ առումով իհարկե շատ կարևոր է, որպեսզի դա լինի եւ լինի հնարավորինս կազմակերպված։ Ամենաշատ դա պետք է տեղական ինքնակառավարման հարցությունում, որտեղ դա մարդկանց համայնքի բնակիչներին ամենամոտ կանգնած իշխանությունն է եւ այստեղ առնվազն տարօրինակ է, եթե աշխատում է փակ ինֆորմացիան, թե ինչով է զբաղված տվյալ համայնքային իշխանությունը, չկա, դա նորմալ դիտվել չի կարող։ Այսօր, հա, այդ առումով շատ կարևոր է։ Ցավոք սրտի նախաձեռնությունները որպես կանոն գալիս են քաղաքացիական հասարակության կառույցներից։ Եվ ցավոք սրտի բոլոր այդ նախաձեռնությունները, չգիտես ինչու, դժգոհություն, այս անբավարարած վերաբերմունք են առաջացնում իշխանությունների մոտ։ Երբ որ ուղի խաղարակը պետք է ասես, թե ինչ լավ է, որ ահա խնդրեմ, մեր մոտ կա ակտիվ քաղաքացիական հասարակություն եւ իրենք ուզում են օգնել, որովհետեւ մենք ավելի լավ աշխատենք։ Շնորհակալություն, պարոն Բաղրամյան, նմանատիպ ծրագրերը կօգնեն ավագան անդամներին, թե կխանգարեն կամ միգուցե իրենք վերահսկող մարմին կտեսնեն եւ դեղազան ինքնակառավարման մարմինների կողմնությունը այսօր բոլոր դիտեք, որ թափանցիկ է, օնլայն է գնում ավագան նիստերը։ Ես թե դեմ չէի լինի, եւ նույնիսկ եղել է, որպեսզի ստեղծվի մոնիտորինգի խումբ, հասարակական կազմակերպությունների հետ գործնություն, քննարկումներ ձևակերպվի, կատարվի, որպեսզի նայվի, թե ինչ աշխատանքներ են կատարվել, կատարվել են թե ոչ։ Պարոն Վարսեյան, շատ կախված է այն հանգամանքից, թե ինչպես կիրականացվի այդ ծրագիրը, կլինի ծրագիր ծրագրի համար, թե իսկապես կկարողանա իրականացնել վերահսկողական ֆունկցիա հասարակության կողմից տեղական իշխանության նկատմամբ։ Քանի որ Հայաստանում նման փորձը մեծ չէ եւ առանց համեստության ասեմ, որ Գյումրու համայնք եւ հասարակական հսկողություն կամ հասարակական հասարակություն համայնք հարաբերությունները համեմատաբար ավելի լավ են զարգացած Գյումրու դեպքում, քան մնացած բոլոր համայնքների, գուցե կան ինչ-որ բացառություններ կամ համանման իրադրություններ որոշ համայնքների դեպքում, հարկավոր է ուղղակի այդ հարաբերությունները առավել զարգացնել։ Եվ շատ դժվար խնդիր կա այս ոլորտում քաղաքացուն համոզել, ներշնչել եւ ապացուցել, որ ինքը կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ տեղական ինքնակառավարման մարմնի որոշումների կայացման եւ որոշումների որակի վրա։ Լայն իմաստով, խոշոր հաշվով, հասարակությունը համոզված չէ, որ ինքը կարող է իշխանության որոշումների վրա ազդել։ Չի հավատում։ Այդ դարը դաժան փորձից է գալիս, որ չի հավատում։ Ուղղակի այդ հնարավորությունը պիտի բացել, պիտի ինչ-որ օրինակներ, կոնկրետ դժվար օրինակների վրա պիտի ցույց տալ, որ այո, հասարակությունը կարող է որոշակի դեպքերում ազդեցություն ունենալ տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների վրա, իսկ այդ դեպքերում հաջողությունը կզարգացնի այդ կապը եւ հասարակական վերահսկողությունը։ Իսկ ընդհանրապես համայնքային որոշումների, ավագան որոշումների վերաբերյալ բնակչությանը, հա, հաշվետու լինելը կամ այդ որոշումների հարաբերականության ապահովումը բացի կայքի միջոցով ինչ ձևով է այլ իրականացվում, պարոն Բաղրամյան։ Բացի համակարգչային, բացի ինտերնետային ծրագրերի, ծրագրային է տեղադրված է եւ այլն բոլոր սեկիտեն կայքի էջում տեղադրված է, երբեմն նաեւ որոշումներ կան, որ տեղադրված չեն։ Ամեն դեպքում, իսկ սովորական հասարակակացում բնակչության հաշվետու լինելը դա հերոստատեսության միջոցով է լինում, մամուլով է լինում, եթե կարտում եմ մամուլ, եթե իրեն հետարկրող հարց է լինում բնակիչին կամ քաղաքացուն, ինքը որևիցե հավականու անդամի միջոցով կամ քաղաքապետի աշխատակիցի միջոցով ինքը ենթարկվում է տվյալ հարցի
լուծման կամ ճիշտ լեղնելու կամ ճիշտ չեղնելու։ Բացի դրանից իրեն առաջարկությունները ավական նիստի ներկայացնելու խնդիրները։ Պարոն Փարսեղյան, կազմակերպում են ավագան անդամների հետ բնակչության հետ հանդիպումներ բարբերաբար, որպեսզի տեղեկացվի։ Ոչ, բարբերաբար հանդիպումներ չեն կազմակերպվել եւ բարբերաբար չեն կազմակերպվում։ Օրենքով նման պարտավորություն եւ ժամանակային օրակարգային պարտավորություն չկտրված, թողնված է ավականու անդամի կամ ավականու հավաքականության բարեխեղճությունը։ Ես ինքս ընդունելություններ կազմակերպում եմ, լսում եմ մարդկանց, այո, բայց գալով որոշումներին, շատ կարևոր է, որ որոշումների արտադրության պրոցեսի հենց սկզբից հասարակությունը մասնակից դարձվի, բյուջեի մշակում, զանազան նորմատիվային որոշումների, հարկեր, դուրքեր, տեղական եւ այլն, որպիսի քաղաքացին հետաքրքրված լինի նաեւ որոշման ընդունման գործընթացով, որոշման իրականացման ամբողջ մանրամասներով, այլապես հաճախ ստացվում է այսպես, որ ունենք մենք դառը օրինակ ունենք տեղական դուրքերի ծխախոտի եւ ուրեմն ալկոհոլային խմիչքի վաճառքի տեղական դուրքերի հետ մի 4 տարի առաջ համայնքապետարան ավականին որոշեց միանգամից կրկնակի բարձրացնել այդ դրույքները 35,000-ականի փոխարեն դարձվեց 70,000-ական դրամ։ Խանութպանները հիշում են դա։ Այդ որոշումը կայացնելուց առաջ որևէ քննարկում, այդ ոլորտի մարդկանց կարծիքի ուսումնասիրություն, նրանց հետ հանրային լսումներ, վեճ, քննարկում, չգիտեմ, չեղավ նախագծի շուրջ։ Այդպես ընդունվեց, մեկ էլ խանութպանները իմացան, որ իրենք պետք է արդեն կրկնակի վճարեն։ Աղմուկը լավ, քննադատություն եղավ, անցավ որոշ ժամանակ, եւ այդ որոշումը վերանայվեց, իջեցվեց, բայց չիջեցվեց այն մակարդակին, ինչպիսին էր մինչ այդ։ Այսինքն հասարակությունը շարունակեց վերածս օրինակի դեպքում մնալ կայացված որոշումներին հետևող, այն էլ այն մի շերտը, որին դա վերաբերվում էր։ Իսկ լայն իմաստով այդպես մնաց անհաղորդ։ Եվ հետագայում, եթե մենք ուզում ենք, որ հասարակությունը հետամուտ լինի որոշումների կատարման ընթացքին, բնականաբար պիտի ներգրավվի հասարակությունը որոշումների մշակման փուլից սկսած։ Ավելին, որոշ դեպքերում հասարակությունը ինքը պիտի դառնա որոշումների նախագծերի առաջ քաշող։ Կարելի է խնդիրներն է, որ ճիշտ է, կայքում տեղադրված են ավականու որոշումները, բայց ինչպես պարոն Բարսեղյանը ասաց արդեն, մենք կադարողականների մասին ոչ մի տեղեկատվություն չունենք, այսինքն չգիտենք այդ որոշումը որ կայացվել է, արդյոք կադարվել է, ինչպես է կադարվել, եւ եթե չի կադարվել, ինչ պատճառներով չի կադարվել, կամ եթե կադարվել է, ինչ հետևանքներ է ունեցել, այսինքն բնագիճը միայն կարող է հետևել, թե ինչ որոշումներ են կայացվել, իսկ մնացած դեպքում կայքից չի կարող ոչ մի այլ ինֆորմացիա ստանալ, միայն բյուջեի կադարողական դեռ 4 թվեր, որը հասարակ քաղաքացին ոչինչ չի ասում, այսինքն յուրաքանչյուր որոշման տակ նաև իր ժամանակը կա, հա, պետք է անպայման դրանից կամ ավելի ուշ կադարման ժամկետի վերջում հստակ դրվի դրա կադարողականը, ինչպես է կադարվե, ինչ ժամկետներում է կադարվե եւ ինչ արդյունք է ստացվե։ Սա շատ կարեւոր է, որբիսի իմաստ ունենա քաղաքացիական հասարակության հետևել է այդ գործընթացին, թե չէ որոշումները կայացվում են, վերցնում ես, հա, շատ լավ որոշում է կայացված, բայց թե այդ որոշումը արդյոք դարձել է արդեն գործ, դա արդեն շատ լուրջ խնդիր է։ Դիտեք, Գյումրու առաջ ընթաց, հա, կազմակերպությունը հղում է արել քաղաքապետին նման հարցադրումով եւ ասենք աշխատակազմի ղեկավարը ներկայացրեց, որ կատարողական որպես այդպիսին գոյություն չունի իրենց մոտ։ Պարոն Մարտիրոսյան, ուրեմն առաջին հատվածում ես ասացի, որ հասարակական վերահսկողություն եւ հասարակական մասնակցություն ցավոք սրտի երկուսն էլ բավարար մակարդակի վրա չէ, հիմա շեշտադրում ավելի շատ անեմ ավականի կամ տեղական իշխանություն արձագանքով եւ նախաձեռնող որպես մարմին, ցավոք սրտի իսկապես ավելի շատ արձագանքող է, երբ որ դիմում են, երբ որ հարց առաջանում է, բայց շատ քիչ է նախաձեռնությունը։ Եվ ասենք պարոն Բաղրամյանի վկայակոչած ուղիղ հեռարձակումը ինտերնետում, դա քաղաքապետարանը չի արել, դա արել է իշխան, ես գիտեմ, եւ եթե ես սխալ եմ, ուղեկի ինձ ասպարեզը, որը նույնպես քաղաքացիական հասարակության կառույց է։ Այդ նախաձեռնությունը, երբ որ լինի տեղական իշխանության կողմից, բարեբախտաբար մեզ մոտ քաղաքացիական հասարակությունը զարգացած է նաև լրատվական ոլորտում, 4 հեռուստատեսություն կա, ռադիոներ կան, հեռուստատեսություն այդքան կարևոր չէ, կարելի է նաև ռադիոյով ցերեկային ժամեր են դրանք են ժամերը չեն, որ
դժվար է դա ցույց տալ, որտեղ դա մարդկանց կարող է չհետաքրքրել եւ դրանք կարելի է չժամանակ։ Եվ շատ ճիշտ էր այդ դիտարկումը, որ որոշումները օրակարգ հասկացանք, որոշումները հասկացանք։ Ինչը նախորդում դրան, հասարակություն ինչքանով է մասնակցել, որ այդ հարցը կա օրակարգում հայտնվի, ինչքանով է դա հասարակության շահերից փոխում։ Ինչքան որ եղել է ես մասնակցել եմ, ինչքան որ նայել եմ հետո, որպես կանոն մինչև հիմա էլ այդ հարցերը տպավորություն են ստեղծում դրսի մարդու մոտ, թե արդեն մի հատ կայացած ծանրալիորեն բան կենսաբարձր կենսամագարտակ ունեցող քաղաքի մասին է, կամ այդ քաղաքը մտածում է միայն այս պահի մասին օգնություն եւ այլն, ուրիշ ավելի լիարժեք հարցեր, ավելի ռազմավարական, ավելի հեռուննայող, որոնք կարող են նպաստել, որ մենք նոր ընթացակարգեր ունենանք, ցավոք սրտի չկա, եւ որոշումից հետո նույնպես Գևորգը ասաց արդյունքի մասին, արդյունքից բացի նաեւ պիտի դիտարկվի ազդեցությունը։ Այո, ծառատնկի արդյունքում կարող է 7000 ծառ տնկվել, մենք բոլորը հաշվենք, հետո մի շաբաթ հետո ավելի քիչ հաշվենք, հետո մի ամիս հետո էլ ավելի քիչ, հետո մյուս տարի էլ հատուկ ենք։ Այսինքն ազդեցությունը, որ դրա շնորհիվ փոշու պարունակությունը կամ այլ, հա, մեր օտոպտի բարելավի, այդ ազդեցությունը չկա։ Հետևաբար շատ լավ է, եթե հետադարձ կա, ապահովի շատ ավելի լիարժեքորեն, եւ նախաձեռնությունը կա իշխանության կողմից եւ ոչ թե քաղաքացիական հասարակության արձագանքից։ Պարոն Արամյան, ինչքանով են կայացած որոշումները, հա, օգտակար, շարունակենք հարցը, այսօրվա դրությամբ կիրառելի համայնքի բնակչության համար։ Այսօրվա դրությամբ, եթե քաղաքապետարանը կայացված որոշումները, բոլոր որոշումները, հիմնականում բոլոր որոշումները իրագործում են, կյանքի են կոչվում։ Իրազեկել բնակիչին, այսօր դուք հաղորդաշար եք կազմակերպել, եղիր իրազեկ հաղորդաշարը, թող այլ հասարակական կազմակերպություն, թեգուս քաղաքապետարանի հետ կառույց ստեղծվի, որպեսզի իրազեկի բնակիչին կատարված, ընդունված որոշումները կյանքի կոչվել է, թե ոչ, եւ ինչքանով է կատարվել։ Դեմ չեմ, այսօր ունենք լրատվական կառույցներ, թող խոսեն, թող ասեն, այսօր ամեն ինչն էլ բաց է։ Եվ ժողովուրդն իրազեկված կլինի։ Քաղաքապետարանը լրատվության բաժին ունի։ Լրատվության բաժին ունի, եթե չի հարաբերակվում, եթե այսօր պահանջ կա որոշումների իրագործման վերաբերյալ, թե այդ որոշումը կատարվել է, չի կատարվել, քանի տոկոսով է կատարվել, որը չի կատարվել, ինչ պատճառով, կամ ինչ նորից արդարացված որոշումներ են տուվել, կամ կոչեր են տուվել։ Լավ, մինչ վերա դասական կառույցները միայն դրա համար չեն թե պահանջ են, խնդրեմ դուք էլ բաց է ամեն ինչը, ասեք, ինչ որ ասպարեզը միշտ զբաղված է թեմաներով, միշտ հրապարակած միջոցառումները կազմակերպում։ Մինչ վերահսկողության անցնել, պարոն Պարսեղյան, կուզենայի իմանալ, այդ կայացած որոշումները ինչքանով են օգտակար համայնքի բնակչության, ինչքանով են արդյունավետ։ Ուրեմն ծեր դիտարկմամբ, թե ավականին համարվում է քաղաքի ներկայացուցչական մարմինը, քաղաքը ընտրել է այդ ավականուն, այսպես թե այնպես խոսվել է այդ մասին, նաև խայտառակ միջադեպերով, ինչ որ է ձևավորվել է տեղական իշխանություն, եւ որոշումները բնականաբար ընդունվում են ցայների մեծամասնությամբ, որոշումներ կան, որ միա ցայն են ընդունվել, եւ շատ որոշումներ կան, որ բոլորը համաձայն չեն եղել այդ որոշման ընդունմանը, բայց այդ որոշումներն ընդունվել են։ Այսինքն օրենքի տեսանկյունից, բարեխղճության տեսանկյունից կամ բարեխղճության կանխավարկածով նայելիս, դրանք բոլորը քաղաքի համար են։ Կան անհատական բնույթի որոշումներ եւ նորմատիվային բնույթի որոշումներ։ Ուրիշ հարց է, որ շատ որոշումներին հասարակությունը մնում է անհաղորդ եւ իր գնահատականը տալ չի կարողանում, չի էլ իմանում, թե նման որոշում է կայացվել։ Դա անհատական բնույթի որոշումների մասին է խոսքը։ Եվ այնպես եւ բյուջեի կառուցվածքի մասի հասարակության միջից երևի թե 1000 հոգուց 2-3 հոգի կարող է գլուխանել այդ բյուջեի փաստաթղթից, հա, եւ գնահատել դա որքանով էր արդյունավետ, որքանով ոչ։ Ես անձամբ հիշում եմ, որ կարծես ես ձեռնպայ եմ քվեարկել այս տարվա բյուջեին, որովհետեւ բաներ կային մեջը, որոնք ես համարեցի ոչ հրատապ, ոչ պարտադիր, բայց դա անցել է, դա փաստաթուղթ է եւ ընդհանուր առմամբ քաղաքի զարգացմանն է ուղված, որ այն համեմատաբար քիչ է ուղված զարգացմանը, քան ես կուզեի տեսնել, սա արդեն այլ հարց է։ Եվ քաղաքացիների մի մեծ մաս իմանում է այդ որոշումների մասին, երբ այդ որոշումները սկսում են վերաբերվել իրեն, գալիս հասնում են իր դուռը, անհանգստացնում են իրեն, մարդը տեսնում է, ասում է՝ «Վայ, այս տեսակ բան եք որոշել, ես խաբար չէի, տեղյակ չէի»։
Եպես քո ընդրած իշխանությունն է դա որոշել։ Այս իմաստով լրատվամիջոցների դերը ահռելի է, մենք դիկտաֆոնային լրագրությունից անհապաղ կարիք ունենք անցնելու վերլուծական լրագրությանը։ Այդ դարն անցել է, որ սա ասած, նա ասած, օրակարգը վերցնենք, կարդան կանոնը տնենք ռեպորտաժ կամ լուր, ասենք սա է։ Չէ, այդպես չէ։ Յուրաքանչյուր օրակարգային հարցի մասին, մինչև օրակարգը հենց նիստին դնելը մի շաբաթ ժամանակ կա, դրանք հրապարակում ենք, կոնե մենք մեր կայքում մի շաբաթ հենց ստանում ենք, հրապարակում ենք։ Լրագրողները, լրատվամիջոցները լավ կլինի, որ այդ հարցերը, եթե ոչ բոլորը, ապա կարևորները, որոնք վերաբերվում են համեմատաբար մեծ թվով մարդկանց, վերցնեն եւ զբաղվեն դրանցով մինչեւ ավականու նիստը։ Անհանգստացնեն ավականու անդամներին, քաղաքային իշխանությանը, հասարակության կարծիքը բերեն այդտեղ, եւ հետո երբ ավականու անդամը գա ավականու նիստին, արդեն տեղյակ լինի, որ այսինչ օրակարգային հարցի մասին այս տեսակ կարծիքներ կան հասարակության մեջ, ինչպես քվեարկել, բան ասել թե չասել, գուցե ասենք, որ հանենք տանենք, հետո բերենք այդ հարցը, վերամշակենք, նոր լսենք։ Այ այսպիսի տերակատարություն եմ ես ակնկալում լրատվամիջոցներից։ Իդեպ ծրագրի շրջանակներում նմանատիպ հանրային քննարկման տեսքով հեռուստաքննարկում է նախատեսվում նաև առաջիկայում։ Կարելի է ուղղակի փոքր ավելացում անեմ և արձագանքեմ պարոն Բաղրամյանին, ուրեմն որտեղ եղավ խոսք առաջարկեք, և այդ առաջարկեքի մեջ հանդիմանություն էլ կար, դժգոհություն կար, թե չեք առաջարկում։ Նո, այնքան ինչքան Գյումրի քաղաքի քաղաքացիական հասարակությունն է առաջարկում, ցանկացած քաղաք կերազեր, որ այդպես լինի։ Բարեբախտաբար մեր առաջարկները ամփոփված են նույնիսկ արդեն քրքի տեսքով։ Քաղաքը մերն է 80 էջանոց, հա, ծրագիրը քաղաքի զարգացման հեռանկարային, դա առաջարկությունների առաջարկություն է։ Բոլորի համար, բոլորը պիտի մեկ առ մեկ դա դրված են նայեն և տեսնեն։ Աշխատում է, դա չի աշխատում։ Իհարկե աշխատում է։ Մշակութային մայրաքաղաք պիտի դառնար, քաղաքը մերն են ավելի շատ առաջարկություններ արեց, և իսկապես մշակութային ոլորտի, քան արդեն ընդունված ծրագրի մեջ կար, և քան մնացած բոլորը միասին վերծրած։ Ես պատասխանատուցեով այդ բոլորը հայտարարում եմ։ Այսինքն, այդ ամբողջը կա, և հարգավոր է, որպեսզի նախաձեռնությունը կա տեղական իշխանությունից, թե չէ մյուս կողմը իսկապես ընդհանուր առմամբ շատ ավելի նախաձեռնող է, և որպեսզի անդադար տպավորություն չստացվի, որովհետև դա էլ է քաղաքացիական հասարակության կարևորագույն գործառույթներից քննադատելը, իհարկե կա փոփոխություն, կա դրական փոփոխություն, բայց մեր ուզածը ավելին է, մեր քաղաքի վիճակը այնպիսին է, որ այդ փոփոխությունները շատ ավելի ռադիկալ կլինեն, շատ ավելի այդպես խորքային կլինեն, և այնպիսի բաներ, որոնք իսկապես մարդկանց կյանքի վրա կարող է ազդել, յուրաքանչյուր մարդու կյանքի որակը կարող է փոխել։ Նույն Լևոն Պարսեղյանը 10 կետանոց հրապարակում ուներ քաղաքում հումանիտար աղետի ճգնաժամի վերաբերյալ, և յուրաքանչյուր կետը քննարկման թեմա, այսինքն նույն ավականի, նույն քաղաքապետան դա պիտի վերցնի, պիտի տնի, և սկսի քննարկել, ճիշտ է այս բոլորը գրված, թե սխալ, առանց նույնիսկ լրատվամիջոցների, որ ստիպված դնենք ասել, որ չէ, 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 ամեն ինչ շատ լավ է, հա, և ինչ է պետք անել, որպեսզի իրավիճակը շտկվի։ Իմ ասածի իմաստը այն է, որ նախաձեռնությունը այս կողմից կա։ Մենք սպասում ենք նախաձեռնությունը այն կողմից։ Մինչև հիմա էլ եկել է մարզպետ, ասում են եկել է, ես չգիտեմ, որովհետև իր նախաձեռնությամբ քաղ հասարակության հետ չի հանդիպել, քաղաքապետարանը ունեցել է հանդիպումներ, բայց դրանք հանդիպումներ են հանդիպում հարթության վրա, ավելի խորքային համագործակցություն դեռևս չկա։ Մեկ փոքր օրինակ ասեմ, մենք կոնկրետ մեր կազմակերպությունը 8 էջանոց առաջարկություններ են ներկայացրել համայնքի զարգացման Քառամյա ծրագրի բնակ կոմունալ ու շրջակա միջավայրի պահպանության բաժնի հետ։ Համեմատում եմ, հարցում եմ ուղարկի քաղաքապետարան, մի ամիս ու կեսը չեմ պատասխանում, համեմատում եմ նախագիծը, համեմատում եմ վերջնական տարբերակը, ոչ մի ստորակելի նույնիսկ տարբերություն չկա, այսինքն ոչ մի առաջարկություն չի մտել Քառամյա ծրագրի մեջ։ Շնորհակալություն։ Իսկ ինչպես են ավագանու որոշումների կատարման ընթացքը, հա, վերահսկվում ավագանու անդամների կողմից։ Կոնկրետ ես մշակույթի հանձնաժողովի մեջ եմ։ Այո, կան հանձնաժողովներ։ Այո, կան 4 հանձնաժողովներ, ես մշակույթի հանձնաժողովի մեջ եմ, ինչպես նաև ատեստավորում եմ հանձնաժողովի անդամ եմ։ Ես իմ աշխատանքը գիտեմ, աշխատում եմ այդ հանձնաժողովների մեջ։
Պարոն Բաղրամյան, իսկ եղել են դեպքեր, երբ խախտումներ են եղել կամ այս կամ այն որոշումը թերի է կատարվել կամ ընդհանրապես չի կատարվել։ Առայժմս նման բաներ չեմ տեսի ես։ Եվ չեմ կարող ասել, որ եղել են։ Դե աշխատանք է, դե աշխատում ես, ուրեմն թերությունները պետք է լինի եւ որոշումների փոխելը պետք է լինի։ Շնորհակալություն, պարոն Փարսեղյան։ Ավականու յուրաքանչյուր անդամ պարտավոր է բարեխղճորեն հսկել անձամբ իր կայացրած որոշումների կատարումը, անգամայն որոշումների կատարումը, որոնց ինքը դեմ է քվեարկել, բայց ընդունվել է այդ որոշումը։ Ես ճանում եմ այդպես անել եւ շատ ուրախ եմ քաղաքացիների բողոքներին այդ որոշումների հետ կապված, որոշման վատը լինելու հետ կապված կամ որոշման թերի կատարվելու կամ վատ կամ սխալ կատարվելու հետ կապված։ Վերջերս եղավ այդպիսի մի օրինակ, խոսքը ապրիլի վերջի արտահերթ նիստում ազատամարտիկներին, վետերաններին եւ առաջին երկրորդ երրորդ կարգի ազատամարտիկներին, զոհված ազատամարտիկների ընտանիքներին հատկացվելիք դրամական օգնության մասին է 6 միլիոն դրամեր, բողոքի ալիք ելավ, դե 6 միլիոն դրամը նախատեսված էր բաշխել, նիստի ժամանակ էլ հատուկ հարցրեցինք, որոշման մեջ էլ հատուկ այդ խմբերը նշված էին, 515 կարծեմ, քաղաքացու պիտի այդ օգնությունը բաշխվեր, հաշվեցինք մոտ 6,100 դրամ ստացվեց, հետո ես ազատամարտիկներից բողոքներ ստացա այն մասին, որ երկրորդ և երրորդ կարգի արցախյան ազատամարտի երկրորդ երրորդ կարգի հաշմանդամներին գումար չի հատկացվել, չկա այդ գումարը։ Պարզվեց, որ մյուս խմբերին բաշխվել է շատ ավելին, 20,000-ական դրամ, իսկ երկրորդ-երրորդ կարգի հաշմանդամներին չէր բաշխվել։ Իսկ որոշման մեջ ինչպես էր, հավասարաչափ։ Շատ հստակ գրված էր որոշման մեջ, այդ խմբերը կային եւ անկախ այդ որոշումից նիստի ժամանակ մենք բազմաթիվ հարցեր ենք տալիս որոշումը ներկայացնողին, նախագիծը ներկայացնողին եւ ես մեզ բարեխղճորեն բացատրվել են այդ խմբերը, որոնց մասին ես հիմա ասացի։ Որոշման կատարումը թերի էր եղել։ Ես թերթում քննադատական հոդվածով հանդես եկա, կայքում տեղադրվեց, լրագրողները քաղաքապետին հարցացին, պարզվեց, թե տեխնիկական ինչ-ինչ հանգամանքներով է պատճառաբանվում, ինձ համար անընդունելի պատճառաբանություն է դա, թե մարզպետարանը բոլոր ցուցակները չի ներկայացրել քաղաքապետարանին։ Ավականու որոշման ժամանակ քաղաքապետը հանձնարարեց, որ մյուս նիստին անպայման մեզ ներկայ, այդ նիստը դեռ չի եղել, հաջորդ նիստը, նիստին մեզ ներկայացվեն այդ շահառուների ցուցակները, որովհետև մենք էլ տեսնենք, բայց թվերը մեզ նախապես ասել էին, որ այսքան այսինչ խմբից են, հիշում եմ, հիմա կարող եմ նույնիսկ մեջ բերել, 100 հոգի պատերազմի վետերան, 106-ը թվերով ներկայացրել, զոհված ազատամարտիկների ընտանիքներ եւ 309 առաջին երկրորդ երրորդ կարգի հաշմանդամներ, մի խոսքով, մարզպետարանը երկրորդ երրորդ կարգի հաշմանդամների ցուցակը չի տվել, քաղաքապետարանն էլ այդ 6 միլիոն դրամը բաժանել է ոչ թե 515 հոգու, այլ 300 հոգու։ Արդյունքում տեղի էր ունեցել ավականու որոշման խախտում։ Սա ինքնիրավչություն է, եթե կուզեք շատ խորանանք, սա քրեական հանցագործություն է։ Ավականու որոշումը փոխելու իրավունք ունի միայն ավականին։ Վերջ։ Իսկ ինչպես արձանգանքեցին մյուս ավականին։ Քաղաքապետը ներողություն խնդրեց, ուրեմն այդ ազատամարտիկներից, ավականում մյուս անդամների արձագանքից տեղյակ չեմ, ես առաջին ժամանակ բացակայել եմ, բայց հետևել եմ մամուլին, չեմ նկատել եւ խոստացվեց, որ անպայման մյուսները նույնպես կստանան դրամական օգնություն, բայց դրա համար ավականու որոշում է պետք։ Ավականին հիմա, եթե մենք օրենքով ենք նայում, հարկավոր է, պետք է, որ հաջորդ նիստին իր որոշումը վերանայի, փոփոխություններ անի, 20,000-ական ստացել են մյուսները, ուրեմն այս մյուսներն էլ պիտի 20,000-ական ստանան, այդ 6 միլիոն դրամը մենք պիտի, ենթադրում եմ ես, հա, այդպիսի լուծում կարող է լինել, որ ավելացնենք։ Այս տեսակ բաներ լինում են, հասարակությունն է պարտավոր աչալուրջ լինել, ավականու անդամն է պարտավոր աչալուրջ եւ բնականաբար քաղաքապետ, քաղաքապետարան, այդ ամբողջ աշխատակազմը ավականու որոշումները իրականացնող, կյանքի կոչող մարմինն է, ուրիշ բան չունի անելու քաղաքապետարանը, քան ավականու որոշումները կատարել։ Սա օրենքով է, այդպես է, պարտավոր են աչալուրջ եւ ուրեմն պարտաճանաչ գտնվել, կարող են լինել նման բաներ, բայց շատ կարևոր է, որ դրանք իսկապես բացվեն, հասարակության հայտնի դառնան եւ պարզվի, դիտավորություն է թե թյուրիմացություն է, սխալմունք է թե հատուկ ինչ-որ դիտավորություն կա այստեղ։ Այս մի դեպքը ես նկարագրեցի, հնարավորինս մանրամասն հուսամ նման բաներ չեն լինի, բայց եթե լինի, ելի մենք մեր ասելիկը պիտի ասենք, որ այլևս նման բաներ չկրկնվեն, ավականու որոշումը ոչ ոք չկարողանա տնել փոխել առանց ավականու համաձայնության։ Շնորհակալություն, ինչ է պետք անել, որպեսզի ավական որոշումների, հա, կատարման ընթացքը հրապարակային լինի առաջին հերթին։
Առաջին հերթին հարկավոր է, որպեսզի օրակարգը, որը ձևավորվում է, հնարավորինս մեծ թվով մարդիկ եւ կառույցներ դրան մասնակցեն։ Այդ հարցերը պետք չէ փակել, ուղիղ հարգարակ դրան հարկավոր է բացել, դրանից այդ ձևավորված օրակարգը ավելի առարգայական կդառնա եւ ավելի որակյալ կդառնա։ Երկրորդը հարկավոր է, որպեսզի հնարավորինս թափանցիկ լինի այդ պրոցեսը, քիչ առաջ մենք նշեցինք, որպեսզի դա պետք է լինի ուղիղ հեռարձակումով, ոչ ինտերնետային, դա բոլորին հասու չէ, այլ շատ ավելի մատչելի ձևով պետք է լինի, եւ հետո արդեն ավականին առաջիներին, որովհետեւ դա նրա որոշումներն են։ Քաղաքացիական հասարակությունը, որը հենց դրա համար էլ ստեղծվել է, որովհետեւ ինքը ուզում է ավելի ակտիվ լինել, քան սովորական բնակիչը, ինքը արդեն քաղաքացու դիշ որոշում ունի։ Պետք է կարողանան յուրաքանչյուր կոնկրետ դեպքում այդ ամբողջը հետևել, նայել ժամկետների առումով, մնացած բոլոր առումներով, թե ինչպես է կատարվում, ուրիշ ինչ-որպես արտառոց տարբերակներ, բաներ չկան, սա է ամենապարզը, որ նայում ես, որոշվել է, որ այսպես անցել է դրա ժամկետը, օրենքով կամ նախատեսված է դրա համար, իսկան ժամկետ ինչ ծավալով է կատարվել, որն է արդյունքը, որն է ազդեցությունը։ Ուրեմն, կարծիքով այդ մասին բազմաթիվ անգամներ խոսք եղել է, այսինքն ավականու նստավայրի ու ավականու անդամների հետ հանդիպումների մասին, ցավոք մինչև հիմա մենք էլի չունենք այդ պրակտիկան, այսինքն էլի չունենք նստավայր, էլի չենք կարող, այսինքն շատ լավ կլինի, եթե մենք կարողանանք իսկապես այդ մի շաբաթը, որ հրապարակվում է օրակարգը, հա, գնալ եւ ավականու անդամների հետ անձամբ խոսել եւ գուցե եւ լոբինգ անել, այսինքն ավականու անդամներին համոզել, որ դրան դեմ քվիարգեն կամ կոն քվիարգեն կամ ինչ որ կերպ, այսինքն քաղաքացիական հասարակությունը այդ պահին շփվի հենց այն որոշում կայացնողների հետ ու կարողանա ազդեցություն ունենալ որոշման վրա։ Այս ես մի քանի լրացում անեմ, հա, պարտավոր ենք տեսնել այն տարբերությունը, ինչ կա նախորդի համեմատ 10 տարուց ավելի մենք առնվազն 3 հոգով քննադատել ենք, որ նիստերի մասին նախնական իրազեկում չկա, ավականին նստավայր չունի, հասարակությունը նախապես չի իմանում, զրկված է նիստերին մասնակցելու հնարավորությունից, այս գումարման 7 նիստերից 2-ը եղել են արտահերթ եւ իրազեկումը եղել է շատ կարճ, 1 օր 2 օր ընդամենը, մյուս 5 նիստերը համեմատաբար նախնական իրազեկում կարողացել ենք տալ, պլյուս նիստերի օրակարգերը։ Ես ստացել եմ, արագ հրապարակել ենք, մարդիկ իմացել են։ Նստավայրը արդեն կարող ենք ասել, որ ունենք, դա պիտի պարզապես դիտրոսով հայտարարվի, որ դա նստավայրն է։ Երրորդ հարկի նորոգումը, որի համար ավականին իր որոշմամբ 31.5 միլիոն հատկացրեց հունվարին էր կարծեմ, եւ հիմա այդ դահլիճը կա, սրահը կա, եթե մինչեւ հիմա ավականու նիստերը եղել են քաղաքապետի սեղանի շուրջը, այլևս ավականու նիստերը քաղաքապետի սեղանի շուրջը չեն լինելու։ Իսկ նստավայրում ակնկալենք, որ կտեսնենք ավականու անդամներին։ Ներողություն, ուրեմն նստավայր ասվածը երկու ֆունկցիա ունի, մեկը այդ ավականու նիստերի անցկալ, եթե դահլիճը լինի, դահլիճում կարող է ըստ երևույթին լինել, առայժմ այդ կլոր մեզ դահլիճը պատրաստ չէ, բայց այդ նստավայր ասածը մի ֆունկցիան այդ նիստերի անցկացումն է, դրանից բացի այդ նստավայրի բուն ֆունկցիան, որը սահմանված է օրենքով, որտեղ պիտի հրապարակվեն ավականու բոլոր որոշումները, համայնքապետի ընդունած բոլոր իրավական ակտերը, դրանք արդեն պիտի լինեն։ Մի խոսքով, կառույցի իմաստով, կահույքի իմաստով դա արդեն կա, ինչը մենք չենք ունեցել տարիներ շարունակ քննադատել ենք քաղաքային իշխանություններին, որ դա պիտի լինի, հիմա կա։ Հիմա ես, եթե մինչև հիմա քաղաքացիների ընդունելությունը հայտարարում ասպարեզ ակումբ էին գալիս, կարող եմ որոշակի ժամակարգով մյուս ավականու անդամների հետ համաձայնեցնելով, քաղաքապետարանի հետ համաձայնեցնելով, քաղաքապետարանում լսել այդ մարդկանց, եւ այնտեղ հրապարակվեն բոլոր այն որոշումները, որոնց մասին ես ասացի, որ ցանկացած քաղաքացի իմանա, որ կարող է գալ ավականու նստավայր, ինչպես նախատեսված է օրենքով, գտնել ավականու այն որոշումը, որ իրեն պետք է, 2004 թվի, չգիտեմ, որ նիստի արձանագրությունը բացել նայր, պետք է այդ ժամանակ պատճենի վերցնի կնա իր հետ։ Քաղաքապետի կարգադրությունները, հրամանները բոլորը այդտեղ պիտի լինեն, սա օրենքով է նախատեսված, իմ ուզելով չէ, բան չէ, ահագին տեղաշարժ կա, բայց սա անշուշտ անբավարար է, մեր մասնակցությունը քաղաքացիների համար բաց է եղել նիստերի հենց սկզբից, մեկ փոքր միջադեպ է եղել, հետո շտկվել է այդ դեպքից հետո, հարկ է, որ քաղաքացին իմանա նիստերին մասնակցելու պրոցեսուալ կողմը, օրենքով սահմանված է, որ մասնակցելու իրավունք ունի, լավ կլինի, որ նախապես գրանցվի, իմանան, որ ինքը գալու է նիստին եւ բան ունի ասելու։
ինչ որ հարց ունի ասելու, ֆորում է, ավականու նիստի վերջին մասը կարող է հատկացվել եւ ավականու կանոնակարգով կարող է հատկացվել քաղաքացիների ելույթների, հարցերի, մի խոսքով ասելիքին։ Իսկ ինչքանով է ավականու անդամները կարևորում համայնքի բնակչության մասնակցությունը։ Կարևոր է թե ոչ։ Այդ դեպքում ճանկեր կգործադրի, ասենք, ծեր ասած, ավականին ամբողջական միասեր նույն անուն մարմին չէ, այնպես չէ, որ այնտեղ բոլորը մի տասարանի տղեկ են հավաքված, այդպես չէ։ Տարբեր մարդիկ են, տարբեր կրթությամբ, տարբեր փորձով, տարբեր ինտելեկտի տեր մարդիկ են։ Իմ դիրքորոշումն այն է, որ այո, դա շատ կարևոր է։ Իրենց ներկայացումը իր համար պետք է որոշի, ես է ասածս։ Բայց ընդհանրապես ավագանու անդամները բավարար չափով վերահսկողություն իրականացնում են իրենց իսկ որոշումները, հա, կյանքի կոչելու առումով։ Պարոն Բաղրամյան, ձեր օբյեկտիվ կարծիքը։ Ես իմ կարծիք կարող եմ ասել, որ ես վերահսկողություն սահմանում եմ, որ որոշումը կարևորում եմ, անհրաժեշտ է, որ դրա հետևից հետաշխրվել, նայել ես նայում։ Իսկ բավարար համարում եք ավագանու մյուս անդամների, հա, վերահսկողությունը։ Ոչ, բոլորի համար չեմ կարող ասել, բայց ես կան ավականու անդամներ, որոնք իրենց ընդունած որոշումներին հետամուտ են։ Շնորհակալություն, նույն հարցը ուղղեմ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, եւ ինչ անել, որպեսզի ավագանու անդամները ավելի վերահսկողությունը, հա, ուժեղացնեն իրենց որոշումները կյանքի կոչելու առումով։ Ուրեմն հետևեն ընթացքին ավագանու որոշումներին։ Հասկանալի է հարցը։ Ուրեմն ես կարծում եմ, որ այդտեղ շատ մեծ բեր դնել քաղաքացիական հասարակության վրա ու հատկապես ՀԿ-ների վրա ճիշտ չէ, այսինքն ՀԿ-ները կարող են նաև չլինել։ Ստեղծվել է մի իրավիճակ, կներեք, ես որ ավագանու անդամների կողքին կանգնում են հասարակական կազմակերպությունները, որպեսզի այդ վերահսկողական գործառույթը իրականացնեն, բայց խանդի մի ալիք է բարձրանում, հա, ավագանու անդամների կողմից։ Ինչի համար։ Դուք նույնը ասեցիք, ինչի համար վերահսկողություն, ձեր խոսքից մեջ բերեցի։ Ուրեմն խնդիրն է, որ պետք է ինքնա վերահսկողությունը բավականին պատշաճ մագարտագի լինի, և իհարկե այդ ժամանակ քաղաքացիական հասարակությունը ավելի պատրաստ կլինի, ու ավելի, եթե փոխհարաբերությունները քաղաքացիական հասարակության ու ավականու անդամների միջև ես, մենք ունեցել ենք ավականու անդամներ, որոնց շատ քչերն են հասանելի եղե հասարակության համար բոլոր իմաստներով, այսինքն կայքում տեղադրված նույնիսկ հեռախոսահամարները եղել են ձևական միշտան հասանելի, կային նման ավականու անդամներ, որոնց հեռախոսները անհասանելի էին, ես անցած 12 տարիների ընթացքում եմ ասում, շատ քիչ ավականու անդամներ կային, երևի նախին ավականու կազմից մի 2-3 հոգի եղել, որոնց կարելի էր էլի գտնել կամ ինչ որ հանդիպման հրավիրել կամ ինչ որ հարցով հետները խոսել։ Հիմա մի քիչ փոխվել է ոնց որ այդ ընթացքը, եւ հուսով եմ, որ մենք արդյունավետության տեսակետից, հասարակության մասնակցության տեսակետից մենք որ կարևորում ենք մեր մասնակցությունը, ավականին իշխանով է կարևորում կամ համայնքի գործադիր մարմինները իշխանով են կարևորում այդ մասնակցությունը, դա արդեն այլ հարց։ Շնորհակալություն, մեկ վերջին հարցի շուրջ է։ Կա փոփոխություն, կա նախաձեռնության նշուլներ, մեր գրասենյակը տեքստիլ թաղամասում է, և ավականու են անդամը, որը բնակվում է այնտեղ, Վահան Հունանյան, հա, մոտեցավ իր նախաձեռնությամբ, իրար հետ քննարկեցինք, հետո էլ մենք մասնակցեցինք, այն լավ բանը, որ ինքը ուզում է, այդ լավ բանը այնքան էլ ավականու հետ կապ չունի, բայց իրականում դա արդեն լավ է, որ ավականին զգում է, որ այս մարդիկ քո դաշնակիցներն են և ոչ թե քո հակառակորդները, դա շատ լավ է, բայց այն մշակույթը, որը մի քիչ կա արդեն մեր ավականում, ասենք հիմնականում մեղավորը ստեղ իմ դիմաց կանգնած է, այդ մշակույթի շրջանակները պետք է լայնացվի։ Այո, ես եղել եմ այն ժամանակվա կարճ 20 րոպեանոց նիստերին, միաձայն, ամեն ինչ, հա, և 2.5-3 ժամ տևող նիստերին, երբ որ կան կարծիքներ, այդ մշակույթը պետք է լայնացվի, մեր ավականու անդամները պետք է սովորեն, պետք է աճեն, պետք է սկսեն տիրապետել այդ ամբողջին, ուրիշ ճանապարհ չկա։ Եթե հանկարծ իրենք այդ ներքին պահանջմունքը չունեցան,
ճիշտ է, կա երկրորդ բանը, որ դա պետք է անի հասարակությունը, հասարակությունը ընդհանրապես, ոչ միայն հասարակական կազմակերպությունները, որտեղ դա իրենց պես անմիջական գործառույթը չէ, եւ կարող է նաեւ դա չլինել, հասարակությունն է հիմնական, հա, դա թող այնպես, որ այս իմաստով հարգավոր է, որպեսզի նախաձեռնությունները կան նախ եւ առաջ տեղական իշխանության կողմից։ Մենք միայն ավականին չասենք եւ քաղաքապետարանի աշխատակազմից։ Ստեղ ես փոփոխություն շատ չեմ տեսնում, ասեմ։ Եվ երբ որ այդ ամբողջ եղավ, ես նույնիսկ այն ամենատոնական հատվածում, հա, ձեռագրի մեջ մնացած բոլոր բաներում, երբ որ ամանոր պիտի նշվի եւ Սուրբ Ծնունդ, դեղ էլ ես շատ փոփոխություններ չտեսա։ Ինձ համար դա էլ է ինդիկատոր։ Այս տարի վերջին էլ, եթե նույն չորուցամակ մետաղյա խողովակի վրա այդ տոնածառը կողքի մրսած կապտածը ծմեր պավիներով աննկարվելու համար ու ոչ մի հետաքրքիր բան ստեղ չկազմակերպվի, մեկ ասում տասնում, ես կզգամ, որովհետև դա ամենամատչելի ձևն է, դա ասենք ցուցադրելու ամենահեշտ ձևն է։ Այն խորքային, տնտեսական, սոցիալական, հա, մշակութային հարցերը ես հենց չեմ բարձրացնում։ Վերադառնանք նորից ավագան որոշումների կատարողականությանը եւ վերջին հարց բոլորի դեմ ուղում։ Ինչքանով է կարևորում, հա, ավագան որոշումների կատարողականության վերահսկման առումով ավագան ու անդամ եւ քաղաքացիական հասարակություն համագործակցությունը։ Անոթատ էդ հաշտիկ տալիք, վերասկու։ Դուք շատ եք սկսում։ Համայքի եթե բնականաբար հաշտա, եթե կարևոր չէ ձեր որոշումները կամ կյանքի կոչվելը, թե չէ, վերահսկողությունը դա է, պարոն Պարամյան։ Եթե այդ որոշումը ընդունվում է, համայքի շահից են, ու անկախ են բանից, դա բնագելի բնակարշենք է կառուցում, թե հող է օդարվում, ոնք պետք է, մարդը հող է վերցնում, որպեսզի տուն սարքի, քաղաքի համար է դա։ Դուք ընդունում եք տանադական որոշում, անադական առաջարկություն, անադական հարց։ Ոչ, այդպես չի։ Բոլոր հարցերն էլ, որ ընդունվում է ավականում կամ ներկայացվում է ավականի հաստատ որոշման հաստատման, բոլոր հարցերը կարևոր են։ Իսկ վերահսկողությունը, Առազարակ համայնքային համայնքի համար կարևոր որոշումներ կա։ Այո, պայման։ Կարևոր որոշում է, կարևոր վերահսկողությունը։ Պայման։ Կարևոր է հասարակական կազմակերպություններն ավելի լայն աշխատեն ավականում անդամների հետ և վերահսկեն և որոշումների ընդունվելու պարը։ Ինձ թվում է այս առումով էլ նոր մշակույթ եք բերել։ Քաղաքացիական հասարակությունը պարտավոր է վերահսկել, անկախ այն հանգամանքից ավականո անդամը կկամենա համագործակցել, թե չի կամենա համագործակցել։ Լավ կլինի, որ համագործակցեն, չեն կամենա, չեն կամենա։ Ես մի քիչ չարաշահեմ, հա, ձեր ժամանակից կես րոպե ընդամենը ձեզ եւ մյուս բոլոր լրատվամիջոցներին կոչ եմ անում ուղղակի ուշադրություն դարձնել մի քանի հրատապ հարցերի վրա, որոնք վերաբերվում են մեր համայնքին։ Դա կադաստրի որոշումների հետ կապված վերջին վեճն է, քաղաքապետարան եւ կադաստր։ Այդ հարցը հանգամանորեն պիտի վիճվի հրապարակայնորեն, որպեսզի ամեն ինչ պարզվի։ Մշակութային մայրաքաղաքի ձգձգվող ծրագիրը, որը մինչև հիմա մշակույթի նախարարությունը դեռ չունի, չկան ֆինանսավորման աղբյուրները հստակ, կատարելիք գործերը եւ պարզ չէ, թե դեռ ինչ պիտի լինի։ Սա շատ կարեւոր հարց է։ Եվ իհարկե այն, ինչի մասին խոսեց Մարտիրոսյանը, քաղաքը իմ եւ շատ-շատերի խոր համոզմամբ ծանր հումանիտար ճգնաժամի մեջ է։ 25 տարի հետո մենք ունենք թարմացված ծանրագույն ճգնաժամ, անօթևանություն, աղքատություն, գործազրկություն, պորնկություն, արտագաղթ, չարաշահումներ, կոռուպցիա եւ այլն եւ այլն։ Այս ամբողջը ահռելի մեծ թեմա է 25-ամյակի տարելիցի շեմին եւ շատ կարեւոր է, որ եւ քաղաքացիական հասարակությունը եւ լրատվամիջոցները մեծ ուշադրություն դարձնեն իշխանություններին, ուղղակի բերեն կապեն այդ խնդիրների վրա, մինչև այդ խնդիրները չլուծվեն, իշխանությունները չմտածեն ուրիշ մնացած բաների մասին։ Սա շատ կարևոր է, շնորհակալություն։ Պարոն Պետրոսյան, իհարկե շատ կարևորում եմ այդ վերահսկողությունը, բայց վերահսկողություն կոչվածը ավելի շատ լավ կլիներ, եթե մենք անեինք ոչ թե այսպես ցավոտ ուղղակի, հա, մենք իսկապես այդ տեղեկատվությունը կադարողականի մասին որոշումների մենք ունենայինք արդեն։ Եվ իհարկե շատ կարևոր է վաղ փուլերում կայացվող որոշումների մասին իրազեկվելը եւ այդ դեռ չկայացված որոշման վրա ազդելը, որի մասին պարոն Պարսեղյանը խոսեց, որը նույնպես մենք շատ ուղղակի կապ ունի կադարողականի հետ։ Քանի որ այդ որոշումները հասարակության հետ քիչ կապ ունեն, հետո է դրանց կադարողականը նույնպես քիչ կապ ունի եւ հասարակությունը չի էլ ուզենա դրանք վերահսկել, այդպես ասեմ, էլի։ Եվ մյուս կարևոր հանգամանքը ասեմ, ուրեմն մեր ճիշտ է, Քառամյա ծրագիրը քննարկվեց, հա, բայց
տարեգան գործողությունների ծրագիրը ոչ մի կերպ հասարակության հետ չքննարկվեց եւ ոչ մի կերպ այդ հատվածում մենք չկա բյուջեի հետ կոնե կամ բյուջեից առաջ կամ բյուջեից հետո մենք պետք է նաեւ տարեգան գործողությունների ծրագիրը մի հատ ամբողջական հասարակական քննարկման տնեինք հասկանում եմ որ նոր իշխանությունների մոտ դա շատ արագ ստացվեց բայց որպես առաջարկություն ասում եմ մյուս տարի լավ կլինի այս տարվա վերջին հա մենք ունենանք արդեն քարամյա ծրագրի բարեփոխումներ հա որոշակի եւ անպայման տարեգան գործողությունների ծրագրի քննարկում հասարակության հետ շնորհակալություն մեկ անգամ եւս ես ուզում եմ կարևորել որ օրակարգը պետք է որակապես փոխվի որ տալ օտարել օգնել տիպի հարցերը պետք գնան հետ եւ առաջին երկրորդ երրորդ կետերում շատ ավելի կարեւոր են բոլորի մասին որ ասցինք այդ կարեւոր հարցերը պետք է լինեն դրանք պետք է ամենալայն ձևով քննարկվեն երկխոսություն պետք է լինի մի կողմինը քիչ է պետք է լինի հանրային պետք է լինեն հանրային քննարկումներ մեկ անգամ հանրային քննարկում պետք չի անել 100 անգամ հետո խոսել դրա օգուտից հարգավոր է 100 անգամ հանրային քննարկում անել դրանից վնաս չկա Եր ոչ էլ խոսել դրա մասին, իսկ լրատվամիջոցները կարող են դա լուսաբանել եւ հասարակությունը կհասկանա գտնել ամենամատչելի ձևերը, որպեսզի յուրաքանչյուր մարդ կարողանա մասնակցել։ Այդ ամենամատչելի ձևը ամենասովորական առաջարկությունների արգղն է, այն ցուցատախտակն է, որը խոստացրել է մուտքերը, ելքերը, ծրագրերը, մոտակա շապատվա մեջ ինչ է սպասում, մի հատ մեծ ընտանիք է, թող այնտեղ երևա թե մյուս շապատվա մեջ քաղաքում ինչ կա, ինչ չկա։ Այդ տիպի նաև մի քիչ նոր արարական բաներ, բայց ամենահիմնական ինչ ես պետք է ասեմ, նախ եւ առաջ, եթե ավականու գործն է, որովհետեւ ավականն այդ մենք ենք։ Մեր ներգրավիչներն են, այն 21-ն է, որոնք նույնն են ինչ որ մենք, բայց ավելի մեծ պատասխանատվությամբ, որ որակապես նոր օրակարգերով պետք է ընդանա իրենց նիստերը։ Շնորհակալություն, շնորհակալություն այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց Եղիր Իրազեկ հաղորդաշարի այս տարվա առաջին թողարկումը։ Հիշեցնեմ, որ այն իրականացվում էր Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ, Counterpart International Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության ֆինանսական աջակցությամբ։ Եղեք Իրազեկ, հետևեք ծրագրին։ Thank you.